պետք շտեիք բարձրացնել ձեր քաղաքապետ։ Ճիշտ ասած, շատ կարճ ելույթ էլի ուղակի։ Մինչև 5 րոպե կարող եք։ Այո, շատ լավ, շնորհակալ եմ։ Ես ճիշտ ասած չեմ հասկանում, ինչ ենք քննարկում։ Եթե կարող եք ունենալ ազնվություն ձեր մեջ եւ այս տակից գլխից նախադասություններն ու ձևակերպումները, որը անում եք, եւ ազնվորեն ասեք, որ այստեղ սուրբ բառը կա, դրա համար է մեր կռիվը, ես ձեզ ավելի անկեղծորեն կհասկանամ։ Ինչն է խնդիրը, որևէ մեկը մեզնից կարծում է, որ խորենացին սուրբ չէ, Մաշտոցը սուրբ չէ կամ Լուսավորիչը սուրբ չէ, ասեք իմանանք, որ դուք այդպես եք կարծում, մենք հիմա ասենք, դա ձեր դիրքորոշումն է։ Ինչի մասին է խոսքը։ Ասեք ազնվորեն, անկեղծորեն ասեք, որ մենք կարծում ենք, որ ոչ թե իրավական չգիտեմ ինչը, 4 ժամ քննարկել եք, կամ սրբադասված 1.5 մեր զոհերը ցեղասպանության, ուրեմն ես ձեզ մի բան ասեմ, որի մասին թերևս տեղյակ չեք։ Մովսես Խորենացին ինքը եղել է վարդապետ, արդեն իսկ եղել է հոգևոր դասի ներկայացուցիչ։ Ներեցություն, Մեսոպ Մաշտոցը վարդապետ, Խորենացին եպիսկոպոս, Լուսավորիչը ինքը հենց քրիստոնեության տարածողն է եղել եւ եպիսկոպոսապետ է եղել։ Եթե չգիտեք, նա գնացեք հայոց պատմություն կարդացեք եւ 1.5 միլիոն հայոց ցեղասպանության զոհերին մի խառնեք այս դեպքի հետ։ Սա բոլորովին այլ բան է։ Խնդիրը սուրբ լինելու հետ է։ Ի՞նչն է ձեզ տանջում, եթե այդ փողոցը լինում է սուրբ Մովսես Խորենացի օրինակ։ Հարց, ի՞նչն է ձեզ տանջում դրանում։ Ես ուղղակի չեմ հասկանում։ Վերջին 1 տարվա մեր փոփոխությունների հետ մեկտեղ մենք նաև այդ սրբացման խնդիրներին ինչ ենք այդքան ագրեսիվ վերաբերվում։ Մեկը մեկի հետ ի՞նչ կապ ունի, ժողովուրդ ջան։ Ազատ էլի ձեր հավատքն ունեցեք, մենք մեր հանձնաժողովում մարդիկ ունենք, որ ասին, մենք աթեիստ ենք, մենք սրան դեմ ենք։ Ի՞նչ կապ ունի աթեիստ լինելը, եթե մենք ասում ենք Մովսես Խորենացին, թող սուրբ Մովսես Խորենացի լինի փողոցի անունը։ Ո՞րն է խնդիրը։ Էլի եղեք աթեիստ։ Այսքանը